Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարտվաժան դատարան, ավելի առավել դետալային ներկայացնելով մի քանի հանգամանքի վրա հանրադարձ կատարել։ Երբ դուք այդ որոշումը տարեցիք նախորդ դատական նիստի ընթացքում, ըստ էության միջնորդության հիման վրա դատական նիստի ընթացքում այդ որոշումը կայացվեց։ Այսինքն ոչ թե գրավոր որոշում էր կայացվել, որի ողնդակությունը միայն փաստաթղթով էր բացահայտվում, այլ դուք այդ որոշումը հետ այն կայացրին, բացահայտեցիք ողնդակությունը, նաև մեղադրյալների հարցերին պատասխան նշեցիք, թե ինչ է կարելի անել, ինչ չի կարելի անել, որից հետո եղավ գրավոր որոշումը, որը դուք մեր ստացաք։ Հիմա շատ կարևոր հանգամանք, ես կարող եմ, եթե դատական կարիք է դրդնի, տեսածներներով է դատական նիստը ուղիղ ցույց տալ իմ համապատասխան սարքի միջոցով, բայց կարծում եմ դրա կարիքը չի լինի, որովհետև ես նախագահ դատավորի խոսքերը գրեթե ամբողջությամբ կմեջբերեմ, այնպես ինչպես դատարանը մեկնաբանել է իր որոշումը ի պատասխան մեղադրյալների հարցին։ Մասնավորապես մեղադրյալները հարցնում են, հիմա հարցում ենք, օրինակ, չենք կարող մեր քաղաքական տեսակետները արտահայտել, մտնել մեր քննադատությունը իրականացնել, որը որովհետև գիտեք ոստիկանության դիրքում պաշտպանվող խոսք է։ Դուք պատվաժան դատարան, ուղիղ ասեցիք, թե Նարեկ Սամսոնյանին, թե Վազգենի Ստապթյանին, որ դուք իրավունք ունեք, օրինակ հարցազրույց տալ, օրինակ ինչ-որ նման եղանակով ձեր միտքը արտահայտել, բայց պատվաժան դատարան, դուք շատ կարևոր բան ասեցիք, անձանց արժանապատվությունը վիրավորելու, այլ կամ այլ կերպ, որևէ ձևով վիրավորելու, ոչ միայն հայերեն, ես դա եմ ուզում շեշտադրել, պատվաժան դատարան, եւ դա կա, ես կարող եմ հենց հիմա եթե ինչ որ մեկը այդ առումով չի հիշում, հիշեցնել տեսակնությունը արդարից։ Դուք նշեցիք արժանապատվությունը նվաստացնող վիրավորող որևէ արտահայտություն ձեր խոսքում չլինի։ Ես սրանով դուք մի կարմիր գիծ գցեցիք, որ խոսքը վերաբերում է ոչ թե հենց մեղադրանքում հաստական հանգամանքներում գրված հայհոյանքը չհնչեցնել, այն որևէ վիրավորանք պարունակող արժանապատվությունը վիրավորող և նվաստացնող արտահայտություններից զերծ մնացեք, որովհետև այս խափան միջոցի պայմաններում գործողությունների սահմանափակումը վերաբերում է իքինս այնի նաև դրան։ Ներկայացնում եմ, որ դու ես չեմ ասում, որ սխալ եք մեջբերում, բայց մի ճշգրտում անեմ, դատանը և դատական նիստի ժամանակ և իր որոշմամբ բայնույթը դրավոր մի քանի անգամ տարբեր ձևերով նշեց, մեղադրանքի բովանդակությունը պարունակող գործողություններ չանեք, եւ նաեւ դատան ասաց, այո, ես չեմ կարող հիմա ձեր տան ցանկ նշելով, թե դուք ինչ պետք անեք, ինչ պետք է չանեք, ստեղ արդեն գալիս է անձի ողջամտությունից, անձի իրավագիտակցությունից, եւ նաեւ ասացի ձեզ, ձեր պաշտպաններն են հնարավորինս կպարզաբանեն։ Եվ հիմնական շեշտադրումը, քանի որ անձանց մեղսագրվում էր մեղադրանքով, այսպես ասած, խուլիգանություն, դատանը իր որոշման բնականաբար պետք է փորձեր այնպիսի որոշում կայացնել, որը կանխել հետագա ենթադրյալ խուլիգանական, այսպես ասած, գործողությունների կատարումը։ Իսկ մեղադրանքում մի քանի անգամ նշեց դատանը, որպես այսպես ասած ցուցիչ, որ մեղադրանքում նկարագրված գործողությունները չարվի, որ մեջ այո ներառվում է և հայրենիքը, և ինչ-որ անձի պատիվն ու արժանապատվության, չգիտեմ, նվաստացուցիչ գործողությունը և այն, այսինքն այդ ամեն ինչը նշված է։ Հիմա եթե դուք սա ինչպես, ինչի եմ նշում, որ մեղադրանքում նկարագրված գործողությունները, այսինքն միայն որպես մենք ուղեցույց չվերցնենք վիրավորանք բառը անցնենք առաջ, չէ՞։ Պատվաժան դատարան, նույնն է ես եմ ասում, ուղղակի դուք նույն բանը հիմա այլ կերպ ասեցիք, ըստ էության բովանդակային նկատմամբ նույն բանի մասին ենք խոսում, դուք ի պատասխան իրենց հարցերին և իրենք էլ հետաքրքրված հարցում են, ուսի հիմա ինչ չի կարելի անել, դուք ասեցիք, որ ոչ միայն բուն հայհոյանք, այլ նաև անձանց արժանապատվությունը նվաստացնող ուղիղ ձեր բառերը նիստում անձնագրված կամ անձանց վիրավորող արտահայտություններ, այսպիսի բաներ չլինեն, դուք կարող եք հարցազրույց տալ, բայց չեք կարող մարդկանց վիրավորել, սա խափանման միջոցի ողնդակությունն է ձեր կողմից կայացված, սա ձեր նախաձեռնությամբ փոփոխված խափան միջոցի պայմաններն են, որոնք դուք բացատրել եք, իսկ որոշման մեջ արդեն ըստ էության նման բանը դուք չարկել եք ձևակերպել, գրել եք, որ չի կարելի մեղադրանքում նկարագրված գործելու չհանել կերպով դրսելու, բայց նաև բանավոր դարույց եմ ասում, տեսոս այնակերված է, դուք մեղադրանքների ուղիղ ասել եք, որ չի կարելի անձնը արժանապատվությունը և պատիվը վիրավորել։ Հիմա դա մեղադրանքի մեջ նկարագրված գործելավոր չէ՞։
Որը այդ ձեր ասած անձանց, որ անընդհատ ասում եք, դուք ասել եք, անձանց պատիվն արժանապատվություն։ Մեղադրանքում նկարագրված գործել է ոչ, արտացոլվածա մեղադրանքի գործել է ոչ, այլ ուրեմն արգելել է։ Ես գնահատում եմ ձեր որոշումը, ես չեմ գնահատում ես այն մեղադրանքի մեղադրանքը։ Որոշումը ունի դեպքում, չի որոշումը բանավոր է կարծել եմ պարզաբանել։ Այո, բանավոր եմ կարծել, բայց ես չեմ ասում դու սխալ եք իմ ասում, բայց բարախոհներից է պետք է չընկնենք, էլի։ Դրանք դա բարախոհ չի։ Ես հարց եմ տալի, մեղադրանք նկարագրված գործելա ոչ, այո։ Եթե այո, ուրեմն այո։ Ես հիմա կանտանում նայեմ դրա։ Ու պաստորը ասում է երկու բան։ Իննիննի եւ դրան հավասարեցված, այսինքն նմանատիպ հաղորդում մի բարել, կարող են օրինակ հարցազրույց տալ, այդ ձևով արտահայտել հրապարակային խոսքը, բայց այդ ձևով եթե նույնիսկ արտահայտեք, որը մեկ ինչ վիրավոր է, դա շատ հստակ արձան է ներկայացած։ Հիմա ինչ վերաբերում է կոնկրետ Նարեկ Սամսոնյանի առնչությանը 2024 թվականի մայիսի 24-ին, այսինքն ձեր որոշումը կայացնելուց հետո, Նարեկ Սամսոնյանը այն նույն YouTube-յան ալիքով, որով հեռարձակում է իննիննի պոդքասթ հաղորդումը, այսինքն նույն լսարանի առաջ, սա, որ հաղորդումը հավասարեցված է, այսինքն դրա ցուցիչներն են ասում, նույն YouTube-յան ալիքով, սա մի երկրորդ կոնկրետ վերնագիր, այսինքն հաղորդումը ունի իր վերնագիրը, Նարեկ Սամսոնյանը իր կառավարման ներքաղաքական զարգացումների եւ Պաշինյանի ու գրծի մաս, սա հաղորդման վերնագիրն է եղել։ Այնպիսի կահավորան եւ այնպիսի վիճակ տաղավարային, այսպես ասեմ, ինչպիսի եղել է Իննիմնիում։ Ավելի տեսակության վերևի ձախ ընկնում Իննիմնիի գերառումը, այսինքն պահպաշան դատարան, այն ինչպես պիտի Նարեկ Սամսոնյանը, ինչպես պիտի Նարեկ Սամսոնյանը հաղորդում վարել, որ դա չի դիտվել, որ Իննիմնիի նման հաղորդում է կամ հավասարեցված։ Ես չեմ հասկանում, այսինքն զուտ են հանգամանքը, որ որ մեղադրանքները երկուսով չեն բարի որոշակի հաղորդում, առանձին են բարում, դա խոսում է այն մասին, որ ձեր կողմից կայացված որոշման ոգին և բովանդակությունը դրան է վերաբերում, դուք ասում եք առանձին կարող եք բարել, երկուսով չեք կարող բարել, կարող եք նույն ալիքով հաղորդում տեղադրել, տարբերությունը մենակ էլ այն ընդդի, որ մենակով եք բարում, ես որևէ տարբերություն կամ երկու անձանց փոխարեն մեկ անձով այդ հաղորդումը բարելը և անունը Իննիմնիի միջադնելը, ուրիշ տարբերություն չեմ տեսնում, այսինքն դա ուղի Իննիմնիի հավասարեցված հաղորդումն է։ Ընդ որում 33-րդ րոպեին ասեմ մի խախտում, որ հաղորդում են բարել, ինչ ես արդեն նշեցիք, ինչու է դա հաղորդում, իհարկե նաև գործընկերը չես կողմից հաղորդում հաստատությանը տրված մեկնաբանության։ 33-րդ րոպեից խոսքն մայիսի 24-ի հաղորդման մասին պատվաժանում։ Նարեկ Սամսոնյանը սկսում է մի շարք պաշտոնատար և հանրային պաշտոն զբաղեցնող անձանց նկատմամբ արտակարգ վիրավորական արտահայտություններ կատարել, մասնավորապես Նարեկ Սամսոնյանը Էդիտ կողմից նշված 33-րդ րոպեից սկսած նշում է, որ այս ինչ գործողություն է կատարել, որը հանցավոր արարք է, այսպես հստակ շարադրում է, որ կատարել են գործողություններ, որոնք հանցավոր են, և վերջում նշում է պարտադրական դատարանը, որ դատավորը հիմա ես կրկնակի զողականությունից խուսափելու համար ունի ստարտափի օրգանիզմ, չի ցանկանում հնչեցնել, բայց դա տեսակության մեջ, որ դատանի ներկայացված է, ապա որ ես ինչ դատավորը քրեական օրենսգրքի ես ինչ հոդվածով նախատեսված հանցագործությունը կատարել, և դա ես հիմա հանց եմ տալիս, դա արդյոք ձեր կողմից նշված սահմանապահությունների տիրույթում տեղավորվում է, որ չի կարելի արտահայտելով վիրավորական արտահայտություններով կատարել անձանց վերաբերյալ ընդունել։ Ես որևէ կերպ չեմ կարծում, որ կարելի է այդ կերպ հասկանալ դա, քան այն, որ ձեր կողմից նշված սահմանապահությունները շրջանցվել են։ Նմանատիպ հաղորդում կա նաև մայիսի 28-ին Սրբազան շարժման հաղթանակ նշանությունների Սրբապատմությունը սահմանապետում Նարեկ Սամսոնյան վերնագրով, նորից նույն Նարեկ Սամսոնյանն է վարում այդ հաղորդումը, և այստեղ 16-րդ րոպեին կոնկրետ դրագովի կրկին անազգանունը տալու անհրաժեշտություն չեմ տեսնում, վիրավորական արտահայտությունը հնչեցնում և երկար այդ լրագրողի մասին է խոսում, այսինքն դուք ասել եք, որ դուք իրավունք ունեք վիրավորական արտահայտություններ հնչեցնել, ես հասկացել եմ այնպես, որ դուք ասում եք, որ նախ չեք կարող հաղորդում բարել, և երկրորդ ինչ էլ որ անեք հաղորդումից զատ, դու իրավունք չունեք արտահայտել մարդկանց բարի ընդունը կամ վիրավորական արտահայտություններ հնչեցնել։ Այստեղ Նարեկ Սամսոնյանի մասին պատմում, ինչ վերաբերում է Վազգեն Սարաթելյանին, Վազգեն Սարաթելյանը եւ նույն ֆորմատով մայիսի 26-ին արդեն նույն էջով կրկին, նույն կալավորանքով, այսինքն հաղորդումը բնորոշ բոլոր ատրիբուտների ապահովմամբ
հաղորդում է դարում և լեղուղի եթերում դա տեղադրվում է անտիվեստի էրում։ Երկրորդ րոպեին Բազմեն Սարաթելյանը նշում է, որ ինչ-որ մեկը ալտերնատիվ որակում է առաջարկել, քնձախ բառը։ Եվ ժամանակավորապես բոլոր այլ որակումների փոխարեն օգտագործվի քնձախ բառը, և դա վերաբերում է գործող իշխանություններին, իր խոսքում, երկրորդ րոպեից կարող ես։ Այսինքն պահպանել դա, ես ուզում եմ հասկանալ, եթե կոնկրետ ծանր վիրավորական հանդիսացող հայրենիքը փոխանցում է մեկ այլ վիրավորական արտահայտության քնձախով, դա ձեր որոշման դրամաբանությունն է, իմ կարծիքով ես ասում եմ, որ չի կարելի վիրավորական արտահայտություններ և չի կարելի մարդկանց արտահայտել։ 28-րդ րոպեի 22-րդ վարդին այս գործողությունները կատարվում են, որպեսզի հեռացնենք այս քնձախներին, դա ապահովված որոնք է հավաքել թիմ և այլ։ Այսինքն պատվորդական ամփոփելով ասում տեղի ազնցել ձեր կողմից կիրառված ապահովման միջոցի բոլոր պայմանների խախտել։ Մեղադրներ վարել հաղորդում իննեմնիմին հավասարեցված, որ ուղիղ արգելել եք, դու ուղիղ արգելել եք, նորից եմ ասում, դա դատական ինստիտուտ տեսաձայնագրվածքով վիրավորական արտահայտություններ, նսեմացնող արտահայտություններ չլինեն, և դա ինքն նշեցիք, որ քանի որ դու ցանկ չեք կարող տալ, և դա ինքնին ողջամտորեն հասկանալի, այսինքն դուք հստակ սահմանադրում եք, թե ինչպիսի գործեր առաջնեք արգելում։ Այսինքն մարդկանց ավատավորով, մարդկանց վիրավորով, այդպիսի գործունեություն բնականաբար չեք կարող վիրավորանքների կամ հայրենիքների ցանկ սահմանել։ Նման պայմաններում նախ բարում են հաղորդում և երկրորդ հետ հաղորդումների ընթացքում հնչեցնում են ինչպես վիրավորական, այնպես էլ ավատավորով արտահայտություններ տարբեր կոնկրետ անձանց նկատմամբ։